Շարունակում ենք աշխատել առաջին լրատվականի եթերում, բարև ձեզ, 2021 թվականի քաղաքական տարին կամփոփեմ վելուցաբան Հակոբ Բադելյանի հետ, բարև ձեզ, պարոն Բադելյան, բարև ձեզ. Հասկանանք 2021-ը ինչպիսի տարի էր Հայաստանի համար, ինչ մարտարավերների մենք բախվեցինք եւ ինչ կարող ենք անել այդ մարտարավերներից որոշները թեթեվացնելու, չեզոքացնելու համար, որ չարեցինք, ինչպիսին է ձեր գնահատականը։ Տարին բնականաբար հետ պատերազմյան կնիքներ, ծանր կնիքներ իր վրա շարունակում կրել եւ մեծ հաշվով անցավ պատերազմի հետևանքի քաղաքական, տնտեսական, հոգեբանական ազդեցության ներքո։ Ընդհանուր առմամբ կարծում եմ Հայաստանին հաջողվեց որոշակիորեն հարաբերականորեն կայունացնել իրավիճակը թե ներսում, թե նաեւ արտաքին միջավայրում։ Կրկնեմ, այստեղ կարող ենք միայն հարաբերական կայունության մասին խոսել, որովհետև մենք տեսանք նաեւ որ տարվա ընթացքում նոր մարտարավերներ դրսևորվեցին սահմանային իրադրության առումով, բայց ընդհանուր առմամբ նկատելի էր, որ իրավիճակը այդուհանդերձ Հայաստանի համար նվազագույն կառավարելիության շրջանակում էր, չնայած խնդիրներին, չնայած նաև այդ խնդիրների որոշակի մասի չլուծվածությանը, նույն սահմանային իմաստով, ադրբեջանցների առաջխաղացման եւ այլնի իմաստով։ Ինչ չարվեց, որ պետք է արվեր, ես կարծում եմ, այստեղ առաջինը իհարկե այն է, որ գլխավոր խնդիրը Հայաստանի համար պետք է լինի ներքին տնտեսական կարողությունների ավելացումը եւ որպես դրա անմիջական արդյունք պաշտպանական կարողությունների ավելացումը, որն էլ նաեւ իր հերթին կարող է հնարավորություն տալ ավելի արդյունավետ եւ ավելի վստահ լինել արտաքին, արդեն քաղաքական դիվանագիտական ասպարեզում։ Ներքին առումով արվեց արդյոք բավարար այս տեսանկյունից, թե ոչ, այստեղ գնահատելը շատ սուբյեկտիվ է եւ գնահատականները կարող են կախված լինել, ինչպես հայտնի արտահայտության մեջ, հետեւյալ տրամաբանությունից բաժակը կիսով չափ լիքն է, թե կիսով չափ դատարկ։ Այս իմաստով էլի վերադառնամ պատերազմին եւ ծանր հետևանքին, եթե այս մեկնակետն ենք դիտարկում ներքին իրավիճակի գնահատման առումով, ապա այդուհանդերձ հաջողվեց կարևոր բաներ անել։ Չհաջողվածի համար իհարկե հասարակությունը պետք է շարունակի պատասխան պահանջել քաղաքական ղեկավարությունից եւ հետամուտ լինել, որպեսզի այդ ներքին արդյունավետությունը առավել բարձրանա։ Ցավոք սրտի խորհրդարանի ընտրությունը անցկացնելուց հետո այդուհանդերձ Հայաստանը չի կարողացել հայտնվել քաղաքական էֆեկտիվ կյանքի շրջափուլում եւ սա էլ խնդիր է, բայց այստեղ լուծումները թերևս կարճաժամկետ չեն, այսինքն տեսանելի մոտակա լուծումներ չկան։ Արտաքին շարժերը 2021 թվականի որքանով էին բարենպաստ Հայաստանի համար։ Ընդհանրապես արտաքին շարժերը շատ երկար ժամանակ Հայաստանի համար բարենպաստ չեն, առնվազն տասնամյակ եւ ավելի։ Կրկին պայմանավորված պատերազմի հետևանքով թե։ Չէ, այս դեպքում իհարկե աշխարհակաղակական դիմակայությամբ են, թե այսինքն հին աշխարհակարգից նոր աշխարհակարգի անցման այս չափազանց բարդ պրոցեսը շատ սուր դիմակայության փուլ է մտել, առնվազն տասնամյակ, և այն շարունակվում է եւ տեսնում ենք նաեւ նույնիսկ կարծես թե ինչ որ հանգուցային գագաթնակետի է մոտենում, որտեղ շատ դժվար է ասել թե ինչպեսի հանգուցալուծում կլինի։ Մենք տեսնում ենք թե ինչպես է Ռուսաստանը մի կողմից բարձրացնում խաղադրույքները արևմուտքի հետ հարաբերության իմաստով, առնվազն նախագահի մակարդակով խոսում ընդ ռազմատեխնիկական պատասխանի մասին, հիմա սա բլեֆ է, բլեֆ չէ, սա շատ դժվար է գնահատել մեր դիրքից, եւ մենք տեսնում ենք նաեւ որ արևմուտքը իր հերթին կոշտ պատասխաններ է տալիս, բայց միևնույն ժամանակ նաև պայմանավորվածություն ռուս-ամերիկյան քննարկումներ սկսել 2022 թվականի հունվարից ռազմավարական կայունության, միջուկային զսպման եւ մասնարարպես նաեւ Ուկրաինայի հարցում։ Այս ամեն ինչը իր ազդեցությունը թողնելու է նաեւ Հայաստանի շուրջ միջավայրի վրա։ Եթե դիմակայության տրամաբանությունը թուլանա, ապա մենք կարող ենք ստանալ շատ թե քիչ ազատ շնչելու եւ հարաբերական կայունությունը ավելի բարձրացնելու հնարավորություն։ Եվ այդ միջավայրում արդեն մեր մարտահրավերներին ու ռիսկերին ավելի վստահ եւ ավելի արդյունավետ արձագանքելու հնարավորություն։ Այս պայմաններում ձևակերպենք նաեւ այն ակնկալիքները, որոնք պետք է ունենանք 2022-ին հայ-թուրքական հարաբերությունների հետ կապված, գերիների վերադարձի հետ կապված, ընդհանրապես միջազգային, հա, դիվանագիտության աշխատանքում ինչպիսի ակնկալիքներ եք դուք պետք է ունենանք մենք։ Եթե խոսենք մարդասիրական հարցերի եւ մասնարարպես գերիների վերադարձի մասին, բնական է մեր բոլորի ակնկալիքը առավելագույնն է, այսինքն հնարավորինս շուտ բոլոր գերիների վերադարձ։
Մյուս ակնկալիքը կարող է լինել սահմանային կայունության առումով, այսինքն հասնել մի կողմից մեր պաշտպանական կարողությունների այնպիսի մակարդակի, որ ավելի ու ավելի Ադրբեջանի համար ավելի ու ավելի բարդ լինի սահմանային շանտաժը իրականացնել թե ռազմական, թե քաղաքական իմաստով, և բնականաբար մնացյալ ուղություններում հնարավորինս արդյունավետ դիվանագիտական աշխատանքը Ադրբեջանի հետ հարաբերության ուղղությամբ, այսինքն այն խնդիրների, որ կան Ադրբեջանի ուղղությամբ, Արցախի հարց, ձգտել հասնել ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակում պրոցեսի ավելի ակտիվացման, և այդ պրոցեսում Հայաստանի համար օրակարգային նպաստավոր միջավայրի ձևավորման։ Իհարկե նաև հասկանում ենք, որ այստեղ հարցը միայն Հայաստանից կախված լինել չի կարող, բայց անել առավելագույնը դրա համար։ Հայ-թուրքական ուղղությամբ, եթե ձևավորվի այդ խոսակցության, ուղիղ խոսակցության կայուն միջավայր, սա արդեն իսկ կարծում եմ բավական կարևոր և բավական արդյունավետ գնահատականի արժանի երևույթ կարող է լինել, բայց էլի այստեղ ամեն ինչ չէ, որ Հայաստանից է կախված, և նաև պետք է նկատի ունենանք, որ սա բավական բարդ գործընթաց է լինելու, այստեղ պետք է ոչ թե զգայական լավ ակնկալիքներով կամ այսպես հուսահատության կամ հորետեսության զգացումներով առաջնորդվել, այլ պատկերացնել, որ մեզ բավական բարդ աշխատանք է սպասվելու այս դաշտում, և էլի գամ նրան, որ շատ-շատ բան կախված է լինելու նրանից, թե ինչպիսի տրամաբանությամբ կզարգանա ամերիկա-ռուսական հարաբերությունը և այն քննարկումները, որ սկսեցին 2021 թվականին և որոշակի կուլմինացիայի են հասնում 22-ին։ Շնորհակալ եմ, պարոն Վադելյան։ Ես հիշեցնեմ, 2021 թվականը ամփոփեցի վելուցաբան Հակոբ Վադելյանի հետ, իրադարձություններին շարունակեք հետևել առաջին լրատվականի եթերում։